Բարև բոլորին։ Այսօր միասին կգործենք այս աբադոկը, որը նախատեսված է նորածնի համար, այս գեստի հետ կրելու համար, որպեսզի թեկուզ նաև եւ ֆոտոսեսիային մասնակցելու, ինչու՞ չէ։ Այս աբադոկի չափսը 0-ից 1 ամսեկանի համար ես գործել եմ 28 սանտիմ։ Այստեղից մինչև այստեղ գործել եմ 3.5 համարի հելունով եւ թելով, որը որ ես ձեզ ցույց եմ տվել, 100 գրամը 250 մետր 100% պոլիակրիլ, ինքը բավականին փափուկ է, դուք կարող եք նաեւ գործել բամբակյա թելով կամ բամբուկից, ինչպես որ ցանկանաք։ Սկսենք։ Հավաքում ենք 40 օղակ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 12, 13, 14, 15, 20 և 20 օղակ, թել ենք վերցնում, հաշվում ենք 1, 2, 3 եւ 4-րդից 1 անցքից գործում ենք 3 թելով սյուն։ Այստեղ ունենում ենք 4 թելով սյուն։ 1 օղակ բարձրանում ենք, պտտում ենք մեր գործը, առաջինը թողնում ենք, երկրորդից ընդամենը ամրացնում ենք, 2 ամրացնում ենք եւ այս մեր թելերը, այստեղ որ օղակներ էինք վերցրել եւ դրա միջով բարձրանում ենք 1, 2, 3 օղակ, թել ենք վերցնում եւ այս վերջին սա մեր այս շարունակությունն է, հա, այս օղակների։ Դրանց միջով մեջից գործում ենք 3 թելով սյուն։ 1, 2, 3 1 օղակ բարձրանում ենք, պտտեցնում ենք աշխատանքը, կրկին առաջինը թողնում ենք երկրորդից, ընդամենը մեզ հարկավոր է առաջ գնալ եւ այստեղ սա մեր 3 օղակ բարձացած սյունն է։ Մենք միշտ գործելու ենք դրանց միջով, նայեք, այստեղ, հիմա այստեղ բարձրանում ենք 1, 2, 3 օղակ, թել ենք վերցնում եւ այստեղ այս վերջինից գործում ենք 1, 2, 3 թելով սյուն։ Կրկին 1 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը երկրորդից, այսպես առաջ ենք գնում եւ այս վերջինից նույնպես բարձրանում ենք 2, 3 օղակ եւ այստեղից գործում ենք 3 թելով սյուն։ 2, 3 պետք է ստանաք նման այսպես տերևների նման այս կողմ այն կողմ, հա, գնացող գործվածք։ Կրկին 1 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, առաջինը չէ, երկրորդից առաջ ենք գնում մեկ, երկու, երեք օղակ,
Եվ այս 3 օղակների այս հենց մեջից 3 թելով սյուն. 2 3 Ահա։ Եվ այսպես բարձրանում եք ինչքան որ ցանկանաք, ես գործում եմ նորացնի համար։ Ինձ բավական է 28 սանտիմը այս թելերի հետ միասին, որտեղ ինքը բավական ձգվում է։ Գրկին 1 օղակ եւ պտտեցնում եք, սկսում գործել։ Ահա վերջինը։ Բարձրանում ենք 3 օղակ եւ այս վերջինից գործում ենք 3 թելով սյուն։ Գործում ենք մեր ցանկացած չափսը եւ վերադառնում։ Եթե այսպես չեք ստացել, ուրեմն ինչ որ մի բան սխալ եք արել, պետք է անպայման առաջ գաք, նոր հետո գործեք։ Եթե միանգամից գաք, ինքը ընդհանուր ուղիղ է բարձրանալու, պարզապես այսպես գործվածքներով։ Ես գործեցի իմ ցանկացած չափսը։ Ընդհանուր, եթե հաշվենք թելից մինչև այստեղ, ինքը 28 սանտիմ է։ Ինձ թվում է բավական է, նորացնի համար մի փոքր էլ այսպես կձգվի, չնայած նորացնին շատ չեն ձգում, բայց այստեղ թելիկները, որ կապում են, պարտադիր չի հենց շատ մոտ լինի իրար այսպես թելիկները։ Հիմա 1 օղակ ենք անում, պտտեցնում ենք։ Գալիս ենք էլի առաջ։ Այս վերջինը չենք մոռանում եւ գործում ենք 40 օղակ։ 4 30 եւ մնաց 10։ Կտրում ենք։ Սա մեր աբադոկը։ Կարող ենք եւ այսպես թողնել և վրան ինչ-որ բանտ ավելացնել կամ ծաղիկներ, ինչպես որ կցանկանաք, չնայած ինքը արդեն իսկ ինչպես ոնց որ ուզոր լինի, ինքը հենց ինքն իրանով էլ արդեն իսկ գեղեցիկ է։ Ես նման գիփյուր ունեմ, վաղուց էի պատվիրել։ Եթե դուք էլ ունեք, կարող եք այսպես իրեն կտրել և ամրացնել այստեղ ինչ-որ մի հատվածում, կամ 3 հատ, հա, այս 3-ն էլ հենց ամրացնեք։ Այսպես կտրեք և ամրացնեք վրան։ Ինչպես որ կցանկանաք, ես ուզում եմ իրեն այսպես թողնել, հետագայում միգուցե ինչ-որ մի բան մտածեմ վրան ավելացնելու համար։ Այսօր այսքանը։ Եթե հավանում եք, լայք եւ կարող եք բաժանորդագրվել ալիքին։ Բակա։